Երկրի թիվ 1 ազդեցության գործակալն ընկած գործակալներ ա փնտրում։ Նիկոլ Փաշինյան, գործակալ ես ուզում գտնես, հայելու մեջ նայ։ Ընդ որում մենք ամենևին կարիքը չունենք ոչ թղթեր կեղծելու, ոչ ձայնագրություններ ստեղծելու։ Ընդամենը պետք է նայել, թե ինչ է ասում Ալիևը եւ ինչ ես անում դու Հայաստանում։ Երբ որ Ալիևն ասում է, որ մեր անկախության հռչակագիրը կոնֆլիկտածին է, դու բառացիորեն կրկնում ես դա Հայաստանի Հանրապետությունում։ Երբ որ Ալիևն ասում է, մեր սահմանադրությունը պետք է փոխվի, դու նույնը անում ես եւ ասում ես Հայաստանի Հանրապետությունում։ Երբ որ Ադրբեջանում ամենաբարձր մակարդակով քարոզ ա սկսում ընդդեմ մեր եկեղեցու, դու նույնը անում ես Հայաստանի Հանրապետությունում։ Միայն աշխարհի երեսին երկու մարդ կա, որ մեր հերոսական պայքարը Արցախի համարում է ճակատագրական սխալ, մեկը Ալիևն է եւ մյուսը դու ես։ Էլ չեմ ասում ցեղասպանության հարցը, որ դու շարունակաբար հարցականի տակ ես դնում, թե բա հələ մենք պետք է ինքներս հասկանանք դա ոնց է տեղի ունեցել։ Քո պատերազմը մեր խորհրդանիշների դեմ, Արարատի դեմ, ասում ես Արարատին այլ ռակուրսով նայենք։ Հիմա ազդեցության գործակալը ո՞վ է։ Կա մի բան, որ Ալիևն ու Էրդողանը ուզել են եւ դու չես արել, ու դու դեռ ընկած ինչ որ ազդեցության գործակալներ ես փորձում գտնել։ Ու մի բան էլ, առավոտից իրիկուն որտեղ գնում ես, ասում ես սա պետք է վերադարձնենք, նա պետք է վերադարձնենք։ Այդքան դուխ ունեք, այդքան կարագ մեր տարածքները վերադարձրեք։ Այն տարածքները, որ ձեր օրոք օկուպացրել է Ադրբեջանը։ Այդքան կարագ մեր տղեքին վերադարձրեք։ Թե չի առավոտից իրիկուն պոպուլիստական հայտարարություններ, այս գործարանը, այն մեքենան, այն տունը, մարդիկ հոգնել են այդ խոսույթից։ 8 տարի է նույն խոսույթն է լսվում ձեզանից։ Չեք հոգնել։